Այն նաև ես ունեմ սխեման, ցույց տվեցի ես ձեզ մի սխեմա, աշխատանքները թե ովքեր են անելու, որ գործիքներով աշխատանքները գնալու պաշտպանությունը, դա փաստ է։ Հրավիրեք, եկեք, տանեմ պալիգոն ապացուցեն։ Ես գնամ պալիգոնի մի կողմը կանեմ, դուք ձեր ամբողջ արսենալով արսակվեք իմ վրա, մենակ լինեմ ընդը ես։ Պատրաստ եմ ցանկացած մարտական զենքերով իմ վրա կրակ բացեք, եթե կայտլաբերեք որտեղ եմ ես։ Ես առաջարկում եմ ժամանակակից տեխնոլոգիայով, ինչ որտեղ գոնե 1% համոզված եմ, որ օգու դա տալու իմ ասածը։ Ես չեմ ասում եմ իրավիճակ փոխեմ բանակի մեջ կամ ես ինչ կանեմ, բայց ես մի բան գիտեմ, որ ամեն մի հատիկ ռոբոտը գոնե 1% կփրկի, բայց ոչ թե 1%, ըստ իմ փորձարկումների, որը արվել է մեր զինվորականների հետ, ըստ որը արվել է ռազմական արդյունաբերության հետ, որը արվել է մեր ֆիդայիների հետ, կռիվ տեսած տղերքի հետ, այդ փորձարկումները մենք որ կատարել ենք, ես ամեն ինչը, ախր հսկայական փորձարկումներ են անցել այս զենքերը, որ այս ռոբոտները, ոչ թե մի անգամ, երկու անգամ, վերջապես մի տարի է սահմանի վրա դրված են, օգտագործվում են, եթե պետք չներ, չէր մնար ընդեղ, եթե պետք չներ, ես մի հատ ազդակ կստանայի և երկու օր առաջ զանգ չէի ստանա բարձր աստիճան հրամանատարից, որը սահման է պահում, և ասել, որ պարոն գնդապետ, կարանք ես ինչ տեղի համար դրանցից տանենք, իսկ նախարարությունը, այդ մասին տեղյակ չի, այսինքն ստեղ կա վակում սահմանի և նախարարության միջև, ես համոզված եմ, որ պաշտպանության նախարարության և սահմանի միջև այս վակումը կվերանա այս նոր նշանակումների ժամանակ, որտեղ այս տղաները բոլորը արուն տեսած տղերք են, սահման խրամատ, հա, տեսած տղերք են իրանք, որ եկել են ընդեղ, հավատում եմ ես իրանք։ Այո, նոր կազմի մասին է, գլխավոր շտաբի նոր կազմի մասին է խոսքս, ես համոզված եմ մի քիչ արդեն դրությունը կփոխվի, ուղղակի ցավում եմ, որ մենք այդքան ժամանակ չունենք, իրոք այդ ժամանակը չունենք, որ հասցնեն իրանք լիարժեք այդ ամբողջ սահմանագծով, հա, կարողանան օպերատիվ աշխատանքները կազմակերպեն կատարեն։ Չէ, եթե ինքը խախանդող լիներ, երեկվա հայտարարությունը իրանց ապատեղեկատվական, որ արևելյան հատվածում մերոնք իբր թե կրակել են իրանց դիրքերի վրա, չէր լինի, իրանք չէ ընդհանրակառակը, իրանք ակտիվանալու են ավելի, լսեք, ձեր ցավը տանեմ, ժողովուրդ ջան, այդ մարդը հայտարարություն արեց, եթե չստորագրես իմ ուզած պայմանները, զորո կանեմ ես հետ, վերցնեմ։ Նիկոլ Փաշյանը հայտարարեց, որ ես մարդը գնում է էսկալացիայի, մեզ պատերազմի, ես սրանից են կողմ ինչ ուզում, հիմա MCS-ի պետը պետք է դաս անի իր համար մեր վարչապետի հայտարարությունը և սկսի աշխատանքները մեր հանրության հետ, ոստիկանապետը, անվտանգության պետը, հետախուզությունը, հակահետախուզությունը, հիվանդանոցները, առողջապահության նախարարությունը, բոլորը պետք է դաս արեն իրանց գլխի մեջ մտցնեն, որ մեր վարչապետը, ես հայտարարությունը որ տվեց, դա ազդակ էր իրանց, որ իրանք ինչ ձևի սկսեն կազմակերպել ժողովրդին գալիք պատերազմին, դա աստված չլինի, բայց չի կարա չլինի, հասկանում եք ինչ ունա բանում, չի կարա, խաղաղությունը, ես էլի եմ ասում, էն ես չի, որ խաղաղությունը մեզ պտի բերեն սկուտեղի վրա մատուցեն, չի լինելու էդի, խաղաղությունը ստիպել է պետք, մենք պտի ծնկի բերենք թշնամուն, որ խաղաղությունը մենք ստանանք, ա եթե այս ձևի կազմակերպվի մեր ամբողջ ժողովուրդը, և այս խոսքերը ստող գնահասնի այդ մեր բարձրաստիճան պաշտոնյաներին, հասկանան, որ կաբինետներում նստելով չի, ծառայություններ ունեք դուք, ըստ տվյալների, արդեն 300 սպա թուրքական, ոչ են գախնի եկել են Ադրբեջան, որոնք նախապատրաստելով իրանց սպեսնազներին, Թուրքիայից արդեն ինքնաթիռներ են իջնում, հա, բայց վրա պետք է արձակվեն իրանք, ասեք տենան, մեր վրա պետք է արձակվեն, իրանք 300 սպա գործուղել Ադրբեջան գախնի ձևով, պատկերացրեք, հիմա կասեն, որ գախնիա որտեղից գիտես, սենց կասեմ, չէ, հիմա տես բան կգրեն, կարող է կոմենտների մեջ, որ սենց անում են, արդեն զգուշանում եմ նույնիսկ բարերը արտահայտվելու, սելի այդ պահով, այսի այն բանը չի, որ դուք շատերը, ասինքն տանը նստած դիվան քշելով հայրենիք են սիրում,
հայրենիք են պաշտպանում, ես եմ բանը, որ մենք վերջապես տարբեր բաներ հետ աշխատում ենք, տեղերի հետ, տարբեր տեղերից ինֆորմացիաներ ենք վերցնում, եւ իրանց գաղտնիությունները կարան բաց այդ գաղը, եւ այդքան մարդ որ եկել այնտեղ, պրիտոմ այն վտանգավոր, հա, պատերազմ քաղաքային մարտերի եւ այլ նախապատրաստող ինստրուկտորներ որ եկել են այնտեղ, դա պատահական չէ որ եկել են ախր Ադրբեջան իրենք, պատահական չի. Եվ մենք այսօր ինչ ենք անում, ասում ենք տանենք 20 միլիոն դրամ, տանք մի հատ համար առնենք, որ լավ տղա Երևան գես քաղաքի մեջ, լարեք հրաստվեք մի հատ մեզ ձեր ավտոներով, իմ տեսակին հրաստվեք էս Հայաստանի Հանրապետությունում, կասեն դե մուծել են, թող ունեն, մուծել են, բյուջե ա լսվում դրանով, հա, ստենց բյուջե չի լսվում, բերեք այդ փողերը տվեք, զենք սարքենք, զենք արտադրենք էս երկրի համար, լավ տղա եք, այդտենց արեք. Հարգելի օլիգարխներ, դենում եք ինչ ա գալի ձեր գլխին, օր-օր վախենալով ապրում եք, այ մարդ որ վախենալ շատ կներեք, էլ իրանք կգաս ոսնել բաթի, դուրն փագամ է 100 հատ լաֆրանի պահադրան հետը, հետրա կյանքը, կյանքը, էլ ասեք դենամելը, հա, այնց ապրեք, որ արխային մի հատ բալանի էլ չունենաք դուր փագելու, էլի, այս ժողովրդի մեջ այնտենց ապրեք, եվ դա ինչից ա գալիս, էլի եք գալիս, գալիս ադրած, որ դուք մեր երկիրը չեք սիրում, հետրանից ա գալիս էդի, ուրիշ ձև չկա, ես ճիշտ եմ ասում ինչ որ կա, եւ ինչի համար եմ ասես մի քիչ բորբոքված խոսում, որովհետեւ ես տեսնում եմ, որ ժամանակ չունենք մենք, եւ իրոք չունենք ժամանակ լայնա ծավալ հարձակում անելու Հայաստանի Հանրապետության վրա, ես ասել եմ հաջորդ քայլը լինելու է Շամշադինի կողմերի վրա, մեր տաուշում անելու դեպքերը Նեբենեյանի վրա, ու Վարդենիսից էլ չեմ կարող խոսամ, եղավ, որտեվ երբ որ երբ է դեկտեմբերն էր, երբ որ առաջի ազանգը ստացա եւ ես զանգեր արեցի Վարդենիս, բանկերը տեղափոխում էին Վարդենիսից, հա, չէ, այդպեսի բան չկա, բայց կար, հետո հանկարծ իմացան կորպուսը տեղափոխեցին այնտեղից, տարան մարտունի, հետո հիմա արդեն ազնագրային բաժին մյուս բայց սա, գիտեք, ժողովրդի մեջ նա խուճապ պետք է առաջացնի, պարտադիր պետք է առաջացնի. Եվ նույն բանը կատարվել է Մեղրիում շատ գաղտնի ձևով, շատ գաղտնի ձևով, ինչ ա նշանակում ես ամբողջ ասեք հասկանամ, խիչ ենք կարա մենք մեր ժողովրդին ասենք, որ մենք կարում ենք աղթեն, ախր մենք կարում ենք, է, եթե 90-ական թվականներին մենք աղթեցինք Թշնամուն լապակով ու լոմով, ու իրան զենքերը վերցրեցինք իրան սեռից, իրանք ընդեմ մի կողմից, ռուսական խորհրդային բանակը մի կողմից, խորհրդային միլիցիան Հայաստանի Հանրապետության մի կողմից, խորհրդային ԿԳԲ-ն մի կողմից, սաղ մեր վրա էին հարձակում, բայց մենք հաղթանակներ ձեռք բերեցինք ու մեր թիկունքում հայոց պետականությունը, հայոց բանակը ստեղծեցինք, այսօր ունենք այդ ամբողջը, չենք կոտրում թիկունքին, այն ժամանակ թիկունքում ստեղծվեց, հիմա թիկունքը կոտրում է այդ ստեղծած բանակին, ո՞նց հասկանամ ես, գիտեք ինչ կա, չի կարելի չբարձրաձայնել նման բաները, այսօր սևեր սպիտակներ խաղալու ժամանակը չի, այսօր ես սևերը, ես սպիտակները բոլորը արվածի տակ են, մի Թշնամու կողմից, թող ոչ մեկ գարանտիա չունենա, որ կպրծի, եթե հանկարծ սկսվավ ես պատերազմը, գնաց, նրանք բոլորը դառնալու են կարմիր գույն, արում այդ հարուսավից, որպեսի չլնի հետի, պետք է բոլոր ստրուկտուրաները միանշանակ ամբողջ ժողովրդին, սկսած մանկապարտեզից, սկսած դպրոցից, ընտանիքից, բոլորին կազմակերպեն նախապատրաստվելու գալիք պատրաստ, պլյուս այդ ամեն ինչին, ուրեմն նյութական ռեսուրսները, դա գրնի պարենային, դա գրնի հագուստի ձևով, ջրի ձևով եւ այլն, ամբողջի պահպանության հարցերը պետք է լուծվի, որ չգա այն թվերի պես սովի տարիներ, ասենք հիշեցինք մենք, դե իրանց նպատակը ընդում մինչև Երևանն է, իրանք չեն թաքցնում, տեսեք, եւ բաց է այս ամբողջ խոսակցությունը իրանց մեջլիսի, հա, բարձրաստիճան մարդիկ նույն ձևի քարոզում են, իրանք ժողովրդին նախապատրաստում են, որ պետքա հարձակվեն իրանք մեր վրա, այդ ամբողջը կատարվում է, Ադրբեջանի ամբողջ պետական քաղաքականությունն է գնում դրա վրա, մեր պետական քաղաքականությունը գնաց ընդամենը մի լավ հայտարարության մեջ, որ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, ասեց, այս մարդիկ խաղաղության չեն գնում, իրանք
da nașanacum an arang gnomen, iesi la barere, ce caru metes lav hisem o asem, bai, asta vnele, voruzen, chuzen ke smastik asmen harsakman. Խփելու են մեզ, լինելու է լայնածավալ պատերազմ։ Ես էլ եմ ասում, եթե վարչապետը ասել է լայնածավալ պատերազմ է սպասում, ինչի է սպասում առողջապահության նախարարությունը, ինչի է սպասում այդ ցնական մյուս, ինչի է սպասում հրաշքի, ո՞րն է այդ հրաշքը։ Տեղ տվեք ռազմական արդյունաբերող տղերքին, եթե չեք ուզում պատմանել։ Ինպես տղերքին, իմ կողնես շատ-շատ մարդիկ կան կանգնած, որոնք ոչ թե փաստաթուղթ են, գծագիր են, կամ չգիտեմ, ֆանտազիաներ են բերում ներկայացնում, այլ պատրաստի պրոդուկտներ են ստացել, որոնք վայրկյանական օրերի ընթացքում կարան հասնի սահման։ Տեղ տվեք այդ մարդկանց։ Այն պետական կոռուպցիա կոչվում, թե կոռուպցիային ասում, ինչ են, այդ ամբողջը ջահաջախեք, բերեք այդ եղած լսեք այս տղերքի վրա։ Դա թույլ տվեք, ֆինանսավորեք, որ կարողան աշխատին։ Դրեք ընդհանուր լինիայի վրա այն ստանդարտ արտադրություն ստեղծելու համար։ Ամեն մի զինվորի փոխարեն մենք կարանք մի հատ ռոբոտ անենք ոտի։ Ամեն զինվորի փոխարեն։ Եվ այդ ռոբոտներին կարան կառավարեն մեր զինվորները։ Բարձ ասում եմ ձեզ։ Մի դասակ ռոբոտարազմական գումարտակի, մի դասակը, որը կազմված կլի 12 հոգուց։ Ընդամենը 1 կիլոմետր երկարության և 700 մետր խորության լինիա կարապահի ոչ մի տեսակ տեխնիկայով չեն կարող անա, ուրեմն իրանք, եթե հանգարց գրավեն է, լելի եմ ասում, առնվազն մի 200 միլիոն դոլարի ծախս պետք անեն իրանք ռասխոտանեն, որ կարողանան այդքան եղածին վերացնել։ Այ նայեք, ես ունեմ սխեման, ցույց տվեցի ես ձեզ մի հատ սխեմա, աշխատանքները թե ովքեր են անելու, որ գործիքներով աշխատանքները գնալու պաշտպանությունը, դա փաստ է։ Հրավիրեք, եկեք, տանեմ պալիգոն ապացուցեն։ Ես գնամ պալիգոնի մի կողմը կանեմ, դուք ձեր ամբողջ արսենալով հարձակվեք իմ վրա, մենակ լինեմ ընդ ես։ Պատրաստ եմ ցանկացած մարտական զենքերով իմ վրա կրակ բացեք, եթե կհայտաբերեք, որտեղ եմ ես։ Ես պատրաստ եմ կասեցնեմ ցանկացած հարձակում իմ ռոբոտներով։ Ես մենակ կլինեմ ընդեղ, էլ եմ ասում։ Կա տղա մեր այս հրամանատարության մեջ, ովքեր պատասխանատու են մեր բանակի համար, մեր զինվորի համար, մեր սահմանի համար, թողան ասեմ, ես ինչ էր ես խոսում, այդ տղա ջան, դնեմ ապացուցեմ իմ ասածները, սաղ, ել չկա, ոչ, եթե հանգարց մի երկու օր էլ չեղավ պատասխանը, ես կհրապարակեմ վիդեոներ, թե ինչ ձև են աշխատում ես ռոբոտները, այսքան ժամանակ ոչ մի բան չհրապարակել, ցույց եմ տվել ու խոսել եմ թույլատրելի սահմաններում, դեռ էլի եմ խոսում թույլատրելի սահմաններում ես։ Լավ, գաղտնիքներ չեմ ասում, եթե չէ, ուրեմն էլ եմ ասում, ես կկանչեմ լրագրողներին, ասեմ եկեք, խի եմ սենց ասում, որովհետև էլ ինչ ձևի անեմ, բացահայտ հայտարարում եմ, որ խնդրում եմ ստեղծեք արեկնես, որ նախարարը լսի, ընդունի, գլխավոր շտաբը լսի, ընդունի, ոնց անում եմ բոլոր կողմերից իմ դեմ ոնց որ սենց զապրեր դնել, որ ես չկարողանամ այդ մարդկանց հետ հանդիպեմ, հասկանում եք ինչ ասած եմ։ Ու երևի իր ասել տեղ չեն հասցնում, այն ինչ որ ես խոսում եմ հիմա, էլ չկա ուրիշ ճար, մեր տղերն են ընդ զոհվելու, մեր հողերն են գալու վերցրել, մեր հողի մեջ են նստած, 246 կիլոմետր հողատարածք գրավել նստել են իրանք մեր հողերից, բախի մենք այդ տղերն ենք եղել, որ քուլտակ մեր հողի մեջ կան նստեն իրանք, լասեք հասկանամ ես բանը, չէ, դες չի կարա շարունակել։ Եվ էլ եմ ասում, շատ մեծ հույս ունեմ այս փոփոխությունները, որ կատարվել չէ գլխավոր շտաբի, շատ մեծ հույս ունեմ ես այս տղերքի վրա, այս ոճը դեյան բաղա, որ չեն ենք։ Ճանաչում ես։ Լրի միրա ճանաչում եմ, ու միայն դրական բաներ կարամ ասեմ բոլորի մասին, իրանք բորխի հոտը գիտեն ինչ բանը, թշնամ բորխի հոտը գիտեն ինչ բանը, շատ կարևոր է հետի։ Մարտական փորձառություն ունեն, էլի շատ կարևոր է դա։ Գիտեք, երբ որ կոբրա կրակում են, դու խրամատում ես լինում, կոբրա կրակում են, ու դու մի անգամ պատահական կենթանի ես, որ երկրորդ անգամ գիտես ինչ ձևի պաշտպանվես այդ կրակոցից։ Միանշանակ ես կոչ եմ անում զինվել եւ պատրաստվել նոր պատերազմ։ Գյուղացին պետք է իր հողը պարապ չթողնի, դառնան վրա ենք, որ կարողանա եկամուտ վերցնի բանակին սնի, ժողովրդին սնի։
Վերջապես եթե պատերազմ եղավ, ներմուծումները բանը ամբողջը կդադարի, չէ՞ ինչ որ չափ։ Դրա համար մենք պետք է պատրաստվենք եւ պարենային, հա՞։ Ձևով մեր զապասները, այսպես ասեմ, հավաքագրելու, հաշվառելու եւ այլն այդ բաները պետք է լինի։ Պլյուսը դրան մեր տեխնիկական զարգացվածությունը, որտեղ անպայման սպառազինությունը լմի կողմ, ինչ է սպառազինության ժողովրդի մասին խոսքը, ժողովրդին պատրաստելու մասին խոսքը, ավտոմեքենաներն են, տրակտորներն են, էքսկավատորներն են եւ այլն, այդ ամբողջը պետք է հաշվառված արդեն իմանան հարկեղան դեպքում, որ ավտոմեքենան, որ էքսկավատորը, որ տրակտորը, որ ուղղության վրա ինչ լինիա պետք փորի, բոլորը պետք իմանան իրենց պարտականությունը։ Տրիվոգը տրվավ, գիշերային տագնապ ատրվում, չէ, ենթադրենք, այդ տագնապի ժամանակ, ասենք մեր բարձրաստիճան այդ ղեկավարները պետք իմանան ինչ կարգով են, որտեղ են, որ սենյակում են հավաքվում, ինչ խորհրդակցություն են անում, ոչ թե մեկը մյուսի զանգելով ասեն հելի արի ստեղ, իրանք պետք իմանան արդեն, հիմիկվանից պետք իմանան, հանգարց մի հատ տագնապ եղավ, որտեղ են գնում, ինչ բունկերի մեջ են աշխատում, ինչ ուղղության վրա են աշխատում, որ ստրուկտուրան որտեղ է աշխատում, այդ դա է լինում կազմակերպվածությունը։ Գյուղապետը պետք է իմանա իր գյուղի բնակիչներից ով ինչ ֆունկցիա պետք է կատարի, բոլորս պետք է միասնական ելնենք ոտի, ես էլ եմ ասում, այդպես պետք է լինի, վախեցողն է վախենում, խեք ասում մենք, այդ մենքի մեջ շատ մեծ հարաբերական բան կա, վախեցողն է վախենում, վախեցողներին էլ ասում են ոնց պետք է ելնենք, որ կարողանանք դեմն առնենք, այ քեզ բան։